Պարոն Կարապետյան, ձեր հարցազրույցներից մեկում դուք ասել էիք, որ Նիկոլ Փաշինյանը եթե ընտրվի, Հայաստանի համար շատ վատ է լինելու։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք, եթե ընտրվեց Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ին, այդ վատը վերաբերվում է օրինակ գազի գնին, տնտեսական խորը ճգնաժամ կառաջանա ավելի, ինչ սպասել Նիկոլ Փաշինյանի ընտրությունից հետո, վատ բանը ինչին է վերաբերվում։ Վատ բանը վերաբերվում է շատ հստակ մի քանի հարց։ Հայաստանը ավելի մեծ կախվածության մեջ է ընկնելու Թուրքիայից եւ Ադրբեջանից, որովհետեւ իր գործընկերների, հա, հետ, այն գործընկերների, որի հետ ունի ամենամեծ ապրանքաշրջանառությունը՝ Ռուսաստան եւ Իրան, կապերը գնալով խզվելու են։ Եւ այդ կախվածությունը, գիտեք, Ֆիրդուսին հիշում եք։ Այո։ Արևելք է, այստեղ ոչ մեկ ոչ մեկին ուղղակի չի սիրում։ Շահին մորթում են կամ շահն է մորթում, հիշում եք, ուժային է ամեն ինչ արևելքում եւ այդպես էլ մնացել է։ Այսինքն մենք ընկնում ենք ավելի մեծ կախվածության մեջ, սրանից բնորոշող բոլոր գործողությունները, սահմանադրության փոփոխություն, այո, անկլավների հանձնում, որը բերելու է շատ ծանր կացության մեր լոգիստիկ խնդիրների հետ։ Հետագա ադրբեջանցիների վերաբնակեցման հարցի բարձրացում, որտեւ երևի որևէ մեկը եթե ասում է այդպիսի հարց չկա, ուրեմն այդ մարդը կամ թշնամի է, որտեւ մեզ չի ուզում ճիշտ ուղղությամբ շարժվենք, կամ չի նայում Ալիևի վերջի 3 տարվա հարցազրույցները։